Ես Հովհաննեսն եմ Հարությունի Դավիթյան, ծնվել եմ նախկին Թալինի շրջանի Թալին քաղաքում, իմ արմատները Սարյական կողմից 1828 թվին գաղթել են Դութաղից, իսկ մայրական կողմից ցեղասպանությունից հետո գաղթել են Խուտից, երկուսն էլ գտնվում են Մուշի նահանգի մեջ, արմատներով մշեցի եմ երկու կողմից էլ. Ծանոթացել եմ Արմիծյան Հայաստանի Սահմանադրության հետ, հիմնականում բոլոր ինձ համար ընդունելի են և ծրագրերի հետ, որ ընդունելի են, մեր պայքարը կայանում է նրանում, որ այսօր ամբողջ աշխարհը հայության ճնշող մեծամասնության հուզում և հետաքրքրված են մեր ազգային ինքնությունը ճանաչելու, մեր ազգային հարցերը լուծելու, վերջապես ազգային միացյալ պետականություն վերականգնելու և ունենալու, որ անշրջա դարձելի լինի, որ հայ ժողովրդը կարողանա հնարություն ունենա իր գենի, տաղանդավոր գենի շնորհիվ աշխատի, ստեղծի, արարի և խաղաղ կյանքով ապրի։ Ծրագրերը բազմաթիվ են, մշտական կապերի մեջ են քննարկումներ են կատարում արդի հուզող բոլոր հարցերի շրջանակներում, փորձում ենք մեր քննարկումներով կանգ եզակայության և ներկայացնենք գոնե մոտիկ համեմատական մոտիկ լուծումները մեր կառավարության, իշխանությանը և ինչու չէ նաև Արմիծյան Հայաստանի իշխանություններին ու առողջ բանականության ու քննարկումների շրջանակներում է ծնվում ճիշտ լուծումները։ Բազմատիվ անձանց հետ լսում են բոլորի կարծիքները, անկախ նրանից գաղապարագից է, թե ոչ։ Ոչ գաղապարագիցների կարծիքն էլ կարելի է լսել, դրա միջից ազգաօգուտ կետերը վերցնել և օգտագործել հարցի լուծման մեջ։ Շնորհակալություն։